Ասվածներից ուղակի մի հետևություն, որը պատրաստվում էի կոսկիս մեջ ասել, բայց կրճատեցի, որ դատարանների նկատմամբ հանրության վստահության և առավել լայն իմաստով նաև իրավունքի գերակայության ապահովման տեսանկյունից խիստ կարևորվում է քաղաքական իշխանության կողմից դատարաններին հարգելը։ Եթե դա բացակայում է, մենք ունենալու ենք հանրային անվստահություն, որտեղ այդ նույն քաղաքական իշխանությունները ունենալով հնարավորություն քարկոծելու դատարանին, դատարանների քաղաքական զսպվածության պայմաններում պատասխան չեն ստանում, և հանրության մեջ հիմնավորվում է այդ տեսակետը, որ այո, դատարանները այդպիսին են։ Որպեսի, ուրեմն, դատարանի անկախությունը, հետևաբար նաև հանրային վստահությունը դատարանի նկատմամբ մենք ապահովենք, սահմանադրական երաշխիքները բավարար չեն, դրանք պետք է արդյունավետորեն ներառվեն, ուրեմն, ինչպես մյուս իշխանությունների, այնպես նաև օգտվելով առիթից այստեղ տեսնելով լրատվության միջոցներին, նաև լրատվության միջոցների կողմից, դրանք ներառվեն առօրյա վերաբերմունքի և գործելակերպի մեջ։ Եթե դա այդպես չեղավ, մենք արդյունքի չենք հասնելու։ Այդ վստահությունը և այդ անկախությունը նաև կարող է ապահովելու համար այդպիսի վերաբերմունքի անհրաժեշտ նաև դատական ակտերը կատարելիս։ Եթե մենք ունենք դեպքեր, որ քաղաքական իշխանության ներկայացուցիչն ասում է, որ ես այդ դատական ակտը չեմ կատարելու, դա արդեն խոսում է հենց այդ դիֆիցիտի մասին։ Եվ մի հանգամանք էլ, որին նույնպես կցանկանայի ուշադրություն դարձնել, դա դատարանների նկատմամբ, ուրեմն դատարանների արդարադատության իրականացմանը միջամտություն պետք է դիտարկվի նաև, այսպես կոչված, անմեղության պրեզումցիայի խախտումը, որը նաև, ուրեմն, եվրոպական դատարանի կողմից է արձանագրվել, մի գործի օրինակով միայն կցանկանայի բերել, Հունաստանի գործով, երբ որ, ուրեմն, արդարադատության նախարարը հայտարարել էր Հունաստանի խորհրդարանում քննարկման ժամանակ, ես ինչու եմ այս օրինակը բերում, շատերի մոտ ծանոթ երևույթ կառաջանա, դիմելով խորհրդարանում ընդդիմությանը նշել էր, որ չնայած գործը դեռևս գտնվում է դատարաններում բողոքարկման փուլում, որ հունական դատարանները համարձակորեն և վճռականորեն դատապարտել են գործում ներգրավված անձանց։ Այս ուրեմն գործով մարդու իրավունքի եվրոպական դատարանը գտավ, որ այդ հայտարարությունը ամենայն հավանականությամբ տպավորություն կթողներ, որ արդարադատության նախարարը գոհ է առաջին ազգային վճիռից, և ցանկանում է, որ Հունաստանի վերաքննիչ դատարանը հաստատի այդ վճիռը, և հետևաբար դրանով ոչ միայն անմեղության պրեզումցիայի խախտման մասին այս տեղում, այլ ուղղակիորեն միջամտել է արդարադատության իրականացման։ Շնորհակալություն։